Հավատյան Հարավուրդուն, ողջունենք բոլորդ մեր կրկին Դեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ասի դա այն օրն է, որ Ձերը ստեղծած է հաղթական օր է բոլոր սրբերուն համար։ Եվ գաղութենք, որ այս պաշտամունքը մեր անհատական և հավատական դեպքերուն հավոր պաշտամունք մնլա։ Ես սկսին այսօրվա մեր Արավոտյան պաշտամունքը Աստվածաշնչեն բաժինը պիտի գարցամ, որ արդված է սաղմոսներեն, 34-րդ սաղմոսը, որ գսել, ամեն ժամանակ դեր պիտի քովեմ, անոր քովությունը միշտ իմ պերանս պիտի լա, իմ անցս տերոշմով պիտի բարձի, խոնարները պիտի լսեն և ուրախ լան։ Ինձի հետ դեր մեծուցեք ու մեկ դեր քարշացնենք անոր անունը։ Դերը խնդրեցի ու ինձի պատասխան դվավ։ Եվ իմ ամեն երկյուղները սիսպրգեց։ Անոր նայեցան և լույս արին և անոնց երեսները չամըցան։ Այս աղտադը ավագեց ու դերը լսեց անոր, և զանիդան իր բոլոր նեղությունները պրգեց։ Դերոչը հեշտագը իր քանակը անգեր վախցողներում 4 կողմը գտնե և զանոնք գազատե։ Ճաշագեցեք ու տեսեք, որ դերը բարի է, երանի այն մարդուն, որ անոր դուրսա։ Դերոշմե վաղցեք, ով անոր սուրպերը վասնձի անգե վաղցողներուն համը բագաս պիտի չլա։ Դերոտե Սուխոսկին ընտերցումը պաշտամունքին տաց պիտի շարնագենք դերունական աղոտկը միասին երկելով։ Հիդակցելով, որ
Mezi galegiți asfați măga, lăzagiți asfați măga, vor gărna me polor zarutunera grel mezihet, iem ne arțut ne regăsărpe, iem anhuis vijat ne rumeci, me polorin puis tăneș înce. Ca o tengo ver, vor besi amenor me habatcă amravântes, amenor me huisă cuvrat asta doați Allah. E miști, îți pasem pe zi cu mici amăduteanăt, cu corze la gândit. Vor vede tun, amen agarova sfazes, amen pancuțe de rutmește. Dar o tengo vervor, aiz vijat neră, havidin agam gishmar dutun neru hamar, tov pari corza gitsăla, tov hokiner artundan, Artunțovner aveli garcin tezi, aveli orinageli gyankero, tez solațunovner alan. Iep abringan gyankă vor tungă hacis, iep tungă paravorvis. Gavutengo dev, vor besi tun, aiz tajan orelu meç, aşkari jrovuterun gyankin meç, aizelutunanes. Mer asti, Zavakteru meci, hayreniki yabıspirki daratskin, aitselutyunanes. Yev gavoteng borbesi, mez artun, yev zartun, zaraner yev avahinerenes. Garinam supokit araştortutyan, vıstahelov, abril ayn yankı, borkezik park kutere. Gavoteng odev, horor anun borbarak bazen, ays, Savali vijakteren, olor anun por mdahok vazen, olor anun por dapter gerderov gıtzarayen, gavutengo devor kolorin al, zorutyunu kezbeyelan, kolorin al der asvazı tunalas, yevgarenaz kolorin al zarayutunlere, kordazel, borbesi martoz gyankerun meç, hokevor Ahtutyun, hokevor babak yev zarap keres. Usti kezi gınayin korbesi, aiz paştamunki imtatsnav, kezi partnere, amnemek zarayo, kuy yev yefpay, ku gamki tınazantero, ansturats yevob zaraye, yev niyayin ku partnet pöndre. Gabotengo dervor, aşvari fahutyun, matos bez hajutyun keres. Եվ ամեն մեկ համալացիայի լիալ, այս դրդում դխուր օրերում մեջ ժվիտ թրոշպես և հաղթական գյանք պարկերես։ Այս բոլորը խնդրելու արժանի չունինք, սակայն խնդրենք մեր դեղ մերնով և մեզ հավիդենական սիրով-սիրով, դեր Հիսուս Քրիստոսի անվանը պարքին համար, որում վայր է պարկ պատիվ զորություն, այսօր և հավիդյանս։ Amen. Nincs volt kibráink. Kösarnagénk, mert vásalunkén tászka, csorszáj, karasznerok, jertke, jertenk, bohcsúny, mert emándrelik. Yeah.
Empire, Bodesi, Samos, Marta, Sane, Teros, Akina, Mar, Ramez, Empire. Բարի Սուսի, միշտ կարդասան եմ սիրելել մեր մտքի մեջ արկունքյումը բերենք, որ մենք դաբրինք այս աշխարի մեջ, այս ինչպես դաբրինք դսե։ Այսօր հաղթական օր է, օրինակ, Հիսուս դսե հաղթական մտավ Երուսաղեմ այսօր, Երուսաղեմ առաջվանցի ուշտից, Ասնիոտը ծանգություններու ազատ կամքի կերի գտարնաս, եվ որ կերի գտարնաս, այն ադեն բեղթի գարաշնորդումիս, հայց կսե հոգիի մեջ ինը հատ մուդուղ գարս է, ատ ինը մուդուղի մեջ երբ կկարես, այն ադեն ասված կեզ գտարավար է, Եվ որ համբալահի այդ իկնաշարջի, այդ ադենի կեզրի կանավարը և պործակի կանդիրիս, այնպես ալջիս նույն մեր գյանք այդպես է, միրի հաղթական գյանք ունենան հերոցվորմը, ամեն։ Կանի որ դեր եք սպասել, սպասելով, սպասեցի դեմի վրա ամրացուց, ու պերամս վրա նոր երկմը, մեր ասում կողությունը, չադեր միտի լսեն, եվ դերվջ միտուսան, եվ դեր միտի պարապանեն, մեզ ավես ուրահացի, ով Սիոն է աղջի, ծնձուտյամ ահագ է, ով Երուսաղեմի աղջի, ահա Ով թրներ, կրուխտիտ վեր վերցուցեք, ու վերցուվեցեք, ով հավիդենական թրներ, որ դեսի պարաստակավորը մտնե։ Ով է այս պարաստակավորը, ծորկեր ու դերը, իտն է հաղթով և գրվով բադերազվով դերը։ Ով թրներ, կրուխտիտ վեր Սորկեր ու դերը, իտն է պարաստակավորը։ Նինչ ժողովուրդը ծիտերյած դերեր մարդ իշպեին, պասմության հետ, աշակերպրունուն հետ դերը գաղաբեին ու գասեին։ Այդ վրաշներուն համար, որոն իրենց աշկերնով տեսած էին և գասեին, Հիմ մեր հավիրենական թակավորին, որ անելց և անելույթ է մի միայն պարկ և բադիվ, կարողություն և զորություն, այսօր և հավիդյան, ով դեր Հիսուս կխնդրենք, որ կեզ մեր այդ հաղթական գյանք ունենան, թե վետեր ներ որելու զունգի կարով կեզ ավաշխարեն և համայն աշխար ավաշխարդյան կեզի կերես, բատվական սուպ աման մեջ կխնդրենք, աման հոր և որպո և ոգույն սպո, ամեն։ Շրոնգալի պերիք եվ այդ, իմ այդ աչորդ երկը մի դիրկենք միասին, ոն բաշ Oh, God.
Հայր, ինչ մեծ է քո արդարությունդ եւ խաղաղությունդ, ով դերդ խոնարհին հասարակոտ յանքով քեր ու դարչեմը, ով դերդ եւ բետոնի հատոնը, որ դիզենյան դերի վրա է, որ 2000 տարին էլ իջար եւ հաղթական օրը դարեցի, ով դերդ այդ նույն օրը, որ այսօր գլա, ով դերդ դու մեր հետնես եւ ամեն օր դարանենք մենք, ով դերդ գաղութենք, ով դերդ աս դիեզերքի վրա, որ աս վայրսը, որ եկած է, Tun orde amen ans vor uni ev chuni ev bidonena order ev amen pjishner un order ich ves vor 2000 dariner arach kadaretsir ishnarov asti ezerki vra kortne pinere tapetsir ev pjishketsir ev kiden vor nun ais ordenes khntren kursur paravorian Isus Kristos ya no khntren amen Մի քանի ժամցուններ ունի կուզենք Սերուշարպյան հանցնել, հուսամ փոլոր դալ Facebook-ով երդերիք մեր եգերեցվով փոլոր ծրակիրներում և լուրերում, ինչ էլ մա դերյագենք, որ ամեն ինչ այս ձևով է, մինչև որ նայինք, թե այս վիճակները երբ իրի փոխվեն, ուրեմն կշարունակենք հերու է հերու, այս միասին զասված բաշտել, երգը բակել և անոր հարապանել մեր երկերով և մեր աղոտները հարսացնել իրեն, որդե մեր ասվածը աղոտներ լսող և հանսխանող է։ Դեր գամի, մինչ այսօր զարգազարդի արիթով ունենանք այս պաշտամունքը և ող շապտվա մեջ հինշապտի երեգոյան ժամը 7:30-ին կունենան այստեղ ավար հիմ շարտվա պաշտամուկ։ Այդ օրը վերաբարվելի Մատոսյան մեզ երբ պիտրվա և ինք պիտի բատկանեն։ Բատկանեն երբ հաղորդություն պիտ ունենանք։ Ասիկա շատ կարևոր է, կխնդրենք, որ ուշարդություն ունենք։ Պիտի խնդրենք, որ ամեն մեկ հավատացյալ քույր եղբայր իր տան մեջ հացը պատրաստ է, դամ քիչ մտքին է, դամ խաղողի օշարակ, և մինչ հոս հաղորդությունը կգադարվի, դու կալ ամեն մեկը ցել դուներու մեջ այդ հաղորդությունը առնեք, հերու է հերու, սակայն միասին հաղորդ կլանք դերոջը մարմինին և դերոջը արյան։ Դեր գամի ավակ ուրբաթ նորեն 7:30-ին այստեղ ավակ ուրբաթորվա պաշտամունք ունենանք, դերոջ խոսքը պիտի դրվի և գարկմը քույր եղբայրներ Աստծո խոսքեն պիտի դարձան աղոթողը լանք այդ օրվա համար, և վերջապես կուկանք Գիրակի առավոտ։ Գիրակի առավոտ արևածագի պաշտամունքը կարճ պատկանը պիտի լսեք, երբ կհետևիք մեզի, և ավար ժամը 11-ին այս տաճարեն ներս պիտի ունենանք Հիսուսի հաղթական հարության արիթով պաշտամունքը և աղոթներով, երգերով, խոսքի մատակարարությամբ Տերոջ անունը պիտի փառավորենք։ Այս է ընթացքը։ Երբեմն խորհենք, որ հավատացյալներ չեն հավաքվիր, ինչ կնենք, մեր նիթագանին համար ինչ կնենք։ Մենք չենք ուզեր, որև է ադեն ժողովուրդեն նիթագան խնդրել, այս գիտակից ենք, որ հավատացյալներ իրենց տասանորդներուն և նվերներուն հավատարիմ գրնան, այս անոտոր կպապակին, քանի որ չեն գրնար դերոջուն այցելել, գրնան անլայն միջոցներ գան, մեր եգեցվոր գայքեջ երբ գայցելեք, թնեք այդ դերելությունը, այդ նվերները, արդեն իմանան, որ գարկմը կուր եղբայրներ, նվերներ այդ ձևոր դվգեն, երբ ասիկա մեր հավատացյալներուս բաշտամունքի մեկ մասն է, հավատացյալը եթե այս չնե, իր բաշտամունքը ես կիսակատար մնացած կլա, ուրեմն ասիկա սիրահոժար է հավատացյալներու համար է անոնք որ ուզեն։ Այս երբեմն
ուրիշների անդուրներ կստանանք, առոնց այդ շնորհակալություն կհայտնենք և կհավատանք, որ Տերը իր եկեղեցին բոլոր միտույքները կլեցնե, պիտի լեցնե արատությամբ. Իրեն կհավատենք, իրեն կվստահենք. Սաղմոսներում մեջ համար մը գա 37-րդ սաղմոսին 25-րդ համարը լսել դղայի ու ձերացան, բայց արդարը անդես եղած չտեսան, գամ անոր զավագը հաց մուրացող, դերգը հայթայթե մեր պետքերը ժամանակին ջոխությամբ և արագությամբ։ Այս արդին նաև ուզենք մեր սիրելի հուրի քրոջ ներերեսվող հոգապարծության և բոլոր քույր եղբայրներու անունով մեր ծավացությունները հայտնել, որովհետև անցած շաբաթ լսեցինք Բեյրութի մեջ իր մորի և դանդնասությունը, կարոտենք, որ Տերը Սուրբ Հոգիով մեր հուրի քույրը և իր ընտանիքան բոլոր բարակաները մխիթարե, զորացնե, թող իրենց սիրելին և դանդնասությունը պատճառ մը լա Տերոջը ավելի մոդենալու, Տերոջը ավելի նվիրվելու։ Եթե մեր անլայն, մեր ծրագիրներում երդերիք, եթե շաբթվա մեջ պստիկ ծանուցումը միտենենք։ Ծանուցումը, թե ինչ միտելա զատկվա արիթով։ Ամը ծրագրենք այս պաշտամունքեն ամիջավես ետքը եգող իրագի ունենալու, այդ ուղությամբ լուրերում հետևեցեք և աստծո փառք տվեք, եթե ուզեք բաժին վերցնել, բաժանը ստացեք։ Այս առավոտ ուրախ ենք մեր եղբոր Գարոս Սյուլահյանին համար, որ մեզի հետ է և սիրահոժար ուզել միասին դերը փառավորել, և հիմա մեր եղբոր Բուդանք Արիթը, որ երկերով Տերոջը խոսքը դրճագե, և Տերոջը Փառքին համար իր ցայնովը ծառայի, կամեց է կարելու մար։ Շնորհակալ եմ Պապեի, Տերորդնի, Փառքը Տերոջ, որ ինձ այդ տվավ միասին անշուշտ ժողովուրդը բոլորովսի է, շատերը գտիտեն Facebook-ով կամ online, դերը հարավոր է, որդնի է բոլոր մեր սիրելիները, որ գտիտեն։ Ուզեմ շնորհավոր է Աստծու զարգազարդը, բոլորին շնորհավոր եմ, և գսեմ խնդրել Տերոջն եմ, որ բարի լավ է բոլորին համար։ Ինչպես եղբայրս վերի հիշեց, կհիշենք, կդոնենք այսօր մեր Քրիստոսին, մեր Հիսուսին հաղթական մուտքը դեպի Երուսաղեմ, իմ պապա կսեվ այսօր ամեն հայդունի օջախի Քրիստոս մտնա և դա իր խաղաղությունը, իր կրկությունը և իր ուրախությունը, և դա կյանք և ավելի կյանք։ Ներքենք առաջին երգը, ուզեմ անգոր գծի դեն միասին երգենք Օսանա, Օսանա Իբարձունս, որ կնշանակե Տեր այսօր հիմա մեզ բրգե։ Osana, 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 Osana,
Oh,
Ortiali ait takavora vor deroche anunov buka yergki mech khavtyun u park parsutyan mech Deorte sukhoskin entertsuma Չեմ իրեր, թե որ կան սովորություն ունինք, երբ թեպքիմը մասին գուզենք կարթալ, արդյոք դարդեր ավետարանները բերելով, այդ նույն թեպքի առնչության եղած արձանակությունները գմեկտեղենք, այս առավոտ ես այդ փորձը կատարեցի, եմ գուզեմ ասել, որ Դե Հիսուս երեք հաջորդական օրերով Երուսաղեմ մտավ և դաջարը այցելեց։ Առաջինը գտնենք շաբաթ օրվա մեջ, Մարկոս 11-րդի մեջ արձանագրված։ Այդ օրը լումայապողները չգային։ Հիսուս տաճարը մտավ, աչքի անցուց ամեն բան և դուրս եկավ։ Գրնանք ասել, որ այս մուտքը Հիսուսի որպես քահանա էր, որպես քահանա մտավ և նայեցավ, որ ամեն բան գաղ ու գանոնով իր դեղն է։ Երբ որ իր մուտքը գիրագի օրեր, այսօր որ կհիշադակենք, զարգազարդի առավոտում, այդ օր լումայապողները հոն էին, և Հիսուս տաճարը մաքրեց, Մատթեոս 21-ի մեջ գգարթան այդ մասին, գիրագի առավոտ տաճարը մտավ որպես թագավոր, և երրորդ Մուտքը Երուսաղեմ և դաջար Երուշապտի օր էր։ Եվ Երուշապտի օր Աստծո խոսքը Ուգաս ավետարանի 41-45-րդ համարներու մեջ գսե Երուսաղեմի վրա լացավ, դաջար մտավ սորվեցուց և ժշեց։ Երեք դարբեր օրեր Երեք դարբեր այցելություններ Երուսաղեմի և դաջարի, երեք դարբեր թերերով, երեք դարբեր նպատակներով։ Եթե փորձենք Հիսուսի երկրավոր ծառայության վերջին շաբաթը վերահսկության ենթարկել, Պիտի կարողանանք ասել, որ այդ ծառայությունը, վերջին շաբաթվա ծառայությունը սկսավ այս օրով, զարգազարդի առավոտում։ Երուշապտի դաջարի մաքրությունը կատարեց, երեքշաբթի հրեա գրոնավորներուն հետ խոսակցությունները, վիճաբանությունները եղան։ Չորեքշաբթի օր գարձես հանգիստի օր մներ, որևէ բան չի արձանագրված։ Հինգշաբթի դոնի համար պատրաստություն կար, ուրբաթ թագավորություն և խաչելություն, շաբաթ քերեսմանի մեջ և գիրագի հաղթական հարություն։ Ասոնք են Հիսուսի երկրավոր ծառայության վերջին շաբթվա ընթացքը, զարգազարդի առավոտում պատրաստություն։ Որևէ բան, որ պիտի կատարենք մեր կյանքերում մեջ, այդ ամեն մեկ պետքը անպայման պատրաստության կգարոդի։ Առանց պատրաստության թամը չենք կրնարկնել։ Հետևաբար
Հիսուս սկսե իր աշակերտներուն Կացեք մեր ծիմացի քյուղը Կացեք Որով եմ նախաբես ծրագրված թամը գա Պատրաստություն պետք է տեսնվի Հիսուսի հաղթական մուտքին դեպի Երուսաղեմ Եվ դսե պիտի գտնեք ավանակը եւ անոր ցարը։ Եվ ուշադրան է, եթե հարցնեին դսե, պետք է եսեք, որ դերոջը պետք է, անուն չդա։ Որովհետև գրոնական իշխանությունները լուր տարածած էին, որ բոլոր այն անձերը, որ Քրիստոսի անունը գտավանի, պիտի անիծյալը լա և պիտի արդարացնի։ Անիծյալը դրված հրահանգը և եղած դարացայնությունը։ Այդ ավանագին Երցակին դերերը Հիսուսի աշակերտներն էին։ Եվ անոնք քացին արին և փերին։ Մեր առօրյա կյանքի մեջ ընդհանրապես էշը, ավանագը խոնար անասունն է։ Ին իր մեջ զորավոր բաղկանը չունի մեզի գալիք։ Հայցեքեք այս առավոտ նայինք այդ օրվա հրյաներու դեսանգինով։ Իրենց համար ավանագը կարևոր էր, որովհետև թագավորինը վայել էր այդ անասունը։ Եվ ուշադրան է, որ երբ Աստծո խոսքը կգարթանք այս ավետարաններու մեջ, գսե, որ դեր Հիսուս ավանագի ծակին վրա նստեցավ, մայրը քովեն կքալեր։ Մեկը հեծած չէր ծակին վրա, անիլացույց կուտա, որ մեր դեր Հիսուս Քրիստոսը ըստ ծակորձության վրա իշխանություն ունի։ Այդ պատրաստության մեր բաժինն ավել ժողովուրդը հանդեսները իշուն և ծակին վրա դրեին և իրենց հանդեսները քեդիները կփրեին և իրենց ձեռքերը ջուղեր գային և որոնք գոչեին։ Այս բոլորը հրյաներու իրենց առօրյա ավանդական սովորությունն էր։ Երբ մեծ իշխանավորմը, թագավորմը քաղաք պիտի մտնե, այդ գերբով դիմավոր էին։ Հիմա դուքան տոնագադարության։ Գսե ուրախությամբ զասված խորտնեին, անոր գադարած հրաշքներուն համար։ Եթե Աստվածաշունչի թեպկերուն Հիսուսի երկրավոր ծառայության քաջալերյան ենք, պետք է գարենան բոլորս ասել, թե միակ բարական է, որ Հիսուս արդոնեց, որ ժողովուրդը հրաբարական ցույց մնե կամ դոնախմբություն մտնե։ Միակ բարական է։ Եվ Ավիգա գադարեց երկու գլխավոր պատճառներով։ Առաջին, Հիսուս այդ քայլը արդելով, արդոնելով, որ այս բազմությունը հավաքվի, և ուրախության աղաղակներ ընե, այդ ձևով ինքը գիրականացնել, այն ինչ որ Զաքարիա մարգարեությունը արձանագրած էր։ Մեծապես ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, ծնծությամբ աղագի, ով Երուսաղեմի աղջիկ, ինչու,
որոնք ու թակավորը թուրքացի։ Եմ հենակրական նաև Փազմության արձագանք անոնց տված բավասխանը եւ անոնք ալ իրենց բավասխանը դան չեն գիտե որքան գանցրատարման 118-րդ սալմոսի վրա հիմնված ըսելով որդյալը լա ան որ դերոչը անոնով ու կա։ Արդյոք Փազմությունը որքան գանցրատարնար իր դադարած եւ արդասանած խոսքերով։ Որքան անհրաժեշտ է, երբ մենք խոսքեր գարդասանենք, անդրադառնանք այդ խոսքերու հզորության և նշանակության։ Փազմությունը շիտակ է, օրդյալը լայն թագավորը։ Հիսուս թագավոր է, բայց այս մուտքը որպես թագավոր չէր մտնել։ Ադիգա պետք է հստակը լայև անդեմ է գս։ Փազմութենեն ավելի ուշադրության հետևին տերոջ խոսքերուն, որպեսզի հասկնան իսկական իմաստը և նպատակը, թեթևորեն չառնեն ամեն բան։ Որքան հաճախ մեր ժողովուրդը և այլ ժողովուրդներ թեթևի դառնեն քրիստոնյա ըլլալը, քրիստոնյա ըլլալը քին կբաղանչե և քինը վճարելու ենք, այսինքն զոհողություններ մեր առօրյա դյանքեն փորին դարբեր ապրելակերպը կբաղանչե քրիստոնյա ըլլալը։ Այժմ երբով շփորձենք Հիսուսը թագավոր ճանշանք, որպեսզի հասկանանք, թե Աստծո նպատակները ինչ են մեր դյանքի համար, մեր առօրյային համար։ Եթե ոչ գուքանք և գանցնինք աննպատակ, և մեր շրջապատի մորանալ, ոչ մեկ աստեցություն ունենանք։ Դերը գուսե, որ ամեն մեկս ամեն օր փոխվինք իրեն կերպարանակից ընլանք և նաև թրագալ աստեցություն ունենանք մեր շուրջը, որոնց հետ որ հաղորդակցություն երկա ունենք։ Հազմությունը կխորեին, թե ռոմեական Հիսուս ռոմեական լուծը պիտի թոթափե և ինք հսկայական թագավորությունը պիտի հաստատե, որ ավելի զորավոր դիտնա, քան Հռոմի իշխանությունը։ Երկրորդ, այս հրապարակային ցույցով Հիսուս կստիպեր հրեա իշխանություններուն, որպեսզի անոնք քայլ առնեն, անոնք ուզեին դոնեն ետքը Հիսուսը ցերթադարել, սակայն ասված ուրիշ ծրագիր ուներ, ուզեր, որ իր որդին սպանվի, որպես Աստծո քարը, որ աշխարհի մեղքը կվերցնեն։ Հրեա իշխանավորներ անցյալին ցերթագալելու փորձեր ըրած էին, բայց այդ փորձերը ցախողած էր։ Այս հիմա ժամանակը եկած է, ժողովուրդը հոն է, առիթ մնե, մանավանդ, Քութայալ կգործածի, ուրեմն գնան իրականացնել այն ինչ որ ծրագրած էին։ Շատ մարդիկ թերևս ցունալ, երազներ երազես, եմ մարդ Արարածը միշտ կսե, այս կուզեմ, այսպես պիտի ընեմ, այս
papakim Հայցներ, երազները արդյոք դերոչներ են, արդյոք աստուծներ են։ Եթե աստուծներ դրված երազներ են, անպայման պիտի իրականանան։ Սակայն եթե միայն մարդկային երազներ և պապակներ են, շատ հաճախ անոնք փուլջ, բարակ, դուրս ուկան։ Թող ամեն մեկս Հազմութենեն անչատված, հազմութենեն ավելի մոտ դերոչը հետ, մտերիմ հարապերությունով կարենան միշտ աստծո նվադարդները կիտնալ և աստծո գամքին ծարայել։ Ժողովուրդը գաղարգի ուրախության, տոնախոմության մեջ է, որոյդ է մագերեսային է, չի գիտեր ներքնաբես ինչեր կգադարվի այդ իրավիճակին առջև, կտեսնենք մեր դերոջ Հիսուս Քրիստոսի ողբը կսե Հիսուս լացավ։ Նին ժողովուրդը գուրախանար, Հիսուս գուլար, որև Հիսուս կտեսներ մարդոց տեսած են, փափկած են, երևակայած են շատ ավելի դարբերը, շատ ավելի խորունգը։ Հիսուս ասկի առաջ ալացած էր Ղազարոսի քերեսմանին քով։ Բայց եթե գարվան երկու այդ թեպքերը, Ղազարոսի քերեսմանին քով լրության լացավ, Փայցոս փախստացան աղագեց, դեսավ քաղաքին վիճակը, դեսավ դաջարին վիճակը, ինչ պիտի լա, դեսավ ժողովրդին վիճակը։ Եվ Հիսուս կտեսնե ամեն բան։ Եթե մենք լսենք մեր մտքերում մեջն է, մեր պապակներում մեջն է, մեկը չլսեց, մեկը չտեսավ, Հիսուս մեր խորհուրդները կգարձա, դավաղին այդ նպատակներում համար չես խորած, դերը չի դեր, ինչ կմտածես, ինչ կծրագրես, ինչ կփախակես։ Տեսավ աստին վիճակը, որովհետև աստը առիթները որսնցուցած էր, ուշադրություն չէր դարձրել այցելության օրը։ Սիրելի քույր եղբայր, սիրելի հայրովցի, այսօր դերոջը այցելության օրն է, անդես մի թողուր։ Դեր Հիսուս կնայի, կհետևի, կտեսնե ժողովրդին վիճակը, ժողովուրդը մեկ կողմեն հոսաննա գաղարգե, մյուս կողմե իրենց սրդերը գուրության մեջ են, դժիտության մեջ են, թափը չեն գիրել, իրադարձություն են, ճշմարտություն են։ Եվ Հիսուս շուրջը նայեցավ, տեսավ, որ բավական երուսեր կա, գրոնական շարժումներ կա, չանքեր կա, աշխատանքներ կա, բայց անոնց մեջ լիցք չկա, փոխանթարություն չկա, միան մարդոց երևանալու երևույթ է, բարակ, անիմաստ։ Եվ Հիսուս նայեցավ դեպի առաջ և տեսավ քարիք Պադաստանը, տեսավ իր խաչելությունը, տեսավ ամեն բան։ Եվ դեր Հիսուս արիտ կուտար, որ ժողովուրդը արծնա, թաքսիքա, հավատա, համաշխարե և գարենա գյանք և ավելի գյանք ունենա։ Քիչ է քաղաքը պիտի գործաներ, քիչ է դերոջը տունը պիտի գործաներ,
Kichek ժողովրդին մեծամասնությունը դիտի սլանդեր եւ շատերալ քերի դիտի երթային։ Դե Հիսուս այդ բոլորը կդեսե։ Դե Հիսուս կդեսե աբական։ Կդեսե հստակ եւ բարձ երկով։ Այսօր ալ Հիսուսի Երուսաղեմ մուտքի արիցով Դե Հիսուս գրգին գուլա։ Գուլա որով եմ գտեսնե ժողովրդին վիճակը։ Աստվածաբաշտ ենք կսեն, բայց աստվածաբաշտության նշույն անգամ չկա։ Մեծ մասամ ծևագերվություն է, իրար հոգևորություն ձախել է, մարմնավորություն է, եվ այս վիճակները արդյունք կխլեն Տերոջը աչքերեն։ Դեր գնայի եւ դեսնե ժողովրդի գործանումը, ժողովուրդը դեպի գործանում երթա։ Եվ գնայի կունդաջարիտ, ին դաջարիս։ Մեր դաջարները աղոտքի դուն ընլավի են, այդ որը նայիցա դաջարին։ Եվ տեսա, որ դու մայապոխները հոնեն, տեսա անասուն զախողները, տեսա այն ուխտավորները, որոնք տոնի արիթով եկած էին, մարդիկ կչարաշահեին իրար։ Տեսա հոգևորության հացակայությունը, եվ անոր համար լացար, դերգուլա։ Ուրեմն, ամեն մեկս գիտնալու ենք, աժան կերվով քրիստոնյա ուղղ չկա, Թյուրին կերվով Հիսուսը թագավոր հրճագեն չկա, ամեն բան քին կուզե և զոհողություն կպահանջի։ Եվ ամեն մեկս մարմնավորությամբ ապրելով չենք կրնար քրիստոնյա ընդալ Աստվածաշունչի իմաստով և հասկացողությամբ։ Շատերը քրիստոնյա են կսեն, բայց դեր Հիսուսը որպես դեր չունին, որպես փրկիչ չունին։ Ուրեմն ինչ պետք է անենք։ Բոլորս ալ պետք է ավոտենք, ըսելով, դեր այս ծաղկազարդի արյունով աչքե անցուր ին դաջարս, եվ ինչ որ քեզի փակ չբերե, քանցե, մաքրե, հերացուր, սրբացուր զիս, որպեսի ամբողջ էությամբս կարենամ քեզ բաշտով, ես քեզ ծոլացնով ծարանը և գամ աղախինմը ըլլանը։ Հնազանդող քեզի հարաբորով խուսուր անունըց, դեր որդներ բոլորս առատապես, մի դիշարնալի պաշտամունքը 700-րդ երգի երգելով Հոսաննա։ Ah!
հեպակ լանքեզի շնորհակալ ենք քո ներգայության համար, քո հավատարմության համար, գաղութենք որ դեր, որ մեզ քո դեպնտես, մեզ հաստատես, որպեսի կարենանք միշտ ամեն ուրեք քո հաղթական զավակներ դլալ, ծարաներ և աղախիներ, փառկուլանք քո խոսքի ճշմարտություններուն համար, և գխնդրենք, որ քո խոսքդ մեր մեջ բնակի արադարես, օրհնե մեզ, օրհնե անոնք, որ մեզի հետևեցան, բոլոր անոնք, որ դժվարություններու մեջ են օգնական եղել, քեզի կհանցնենք ամեն մեկ ընտանիք, և ուզենք, որ մեր անհատական և հավատական կյանքի մեջ քո Սուրբ անունը փառավորվի, Իսուսի անունով, ամեն։ Amen.